Ինչպես դիմել։ Հայաստանցիների իրազեկվածության բարձրացման նպատակով իրազեկ քաղաքացիների միավորումը ստեղծել է Ում դիմել կայքը, որտեղ կարող եք գտնել օգտակար խորհուրդներ, թե ում դիմել եւ ինչ անել տարատեսակ խնդիրների բախվելու դեպքում։ Կայքում կան շուրջ 20 ոլորտների առնչվող բաժիններ, որոնք իրենց հերթին ունեն ենթաբաժիններ։ Նախ հարկավոր է գտնել խնդրի ոլորտը, ապա համապատասխան բաժինը բացելուց հետո գտնել ձեր խնդիրը նկարագրող հոդվածը եւ հետեւել այդտեղ առաջարկվող գործողություններին։ Շատ իրավիճակներում ձեզ կառաջարկվի դիմում գրել որևէ լիազոր մարմնի։ Այդպիսի դեպքերում ձեզ կներկայացվի թե դիմումի օրինակելի ձևը եւ թե կոնկրետ հասցեն, որտեղ է այն պետք ուղարկել։ Ամեն դեպքում արժե հիշել, որ ցանկացած դիմում պետք է պարունակի հասցեատիրոջ անունը, ազգանունը եւ պաշտոնը, դիմողի անունը, ազգանունը, հասցեն ու կոնտակտային այլ տվյալներ, հստակ ձևակերպված պահանջը կամ խնդրանքը, դիմումին կցված փաստաթղթերի ցանկը, դիմողի ստորագրությունն ու ստորագրման ամսաթիվը։ Այս պահանջներին բավարարող դիմումը պարտադիր պետք է ընթաց կստանա, եւ լիազոր մարմինը պարտավոր է պատասխանել դրան։ Դիմումը գրելուց անհրաժեշտ է հստակ պարզել, թե ում է այն անհրաժեշտ հասցեագրել, ինչպես է պետք ձևակերպել պահանջը եւ ինչ փաստաթղթերը պետք կցել։ Հաճախ դիմումին անհրաժեշտ է կցել անձնագրի պատճենը, պահանջի հիմքում ընկած հանգամանքները հիմնավորող փաստաթղթերի պատճենները, իսկ երբ բողոքարկվում է որևէ որոշում, պետք է կցել նաև այդ որոշման պատճենը։ Ցանկալի է դիմում պահանջը ձևակերպել հստակ. Օրինակ, խնդրում եմ կայացնել այսինչ որոշումը, տրամադրել այսինչ տեղեկատվությունը, վերացնել այսինչ որոշումը, տրամադրել այսինչ տեղեկանքը կամ միջոցներ ձեռնարկել այսինչ ուղղությամբ։ Դիմումը կարելի է ուղարկել փոստային առաքման միջոցով կամ հանձնել արձեռն։ Փոստային առաքման միջոցով դիմում ուղարկելու համար անհրաժեշտ է այցելել Հայփոստի փոստային բաժանմունք եւ պատվիրված նամակով ուղարկել այն համապատասխան մարմին։ Այս ծառայության արժեքը սկսվում է 120 դրամից եւ նամակը սովորաբար հասնում է 2 աշխատանքային օրում։ Փոստային բաժանմունքում ձեզ կտրվի կտրոն, որը կհավաստի, որ դուք այդ օրը այդ մարմնին նամակ եք հղել։ Իսկ արձեռն նամակը կարելի է հանձնել կամ հասցեատեր պաշտոնատարանցին, կամ համապատասխան մարմնի քարտուղարություն, կամ ընդունարան։ Դիմումը հանձնած լինելու մասին ապացույց ունենալու համար ընդունված է, որ այն ստացողը դիմումի պատճենի վրա ստորագրի, նշելով ստացման ամսաթիվը։ Անկախ դիմումի բովանդակությունից եւ հիմնավորվածությունից, դրա հասցեատերը չի կարող հրաժարվել այն ստանալուց։ Եթե դիմումով պահանջվում է տեղեկատվություն տրամադրել, ապա ստացող մարմինը պարտավոր է դրան պատասխանել դիմումը ստանալուց 5 աշխատանքային օրվա ընթացքում։ Այլ պահանջների դեպքում ժամկետները տարբեր են, բայց սովորաբար քաղաքացուն պետք է պատասխան տրվի ոչ ուշ, քան 30 օրվա ընթացքում։